Birazdan Hırsatəşən yatarım Lurelli Advakanlıs kısmı ile aşağıdan kabar edeceğiz. İranlı tarafkom yerkrar şarjı gransvel, inçiz gazveli nayev Hastani Harabetüçünüm. Martı 3-ին ժամը 21:30-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության սեյսմոլոգիական ցանցի կողմից գրանցվել է 4.0-10-րդական մագնիտուդով երկրաշարժ, որի էպիկենտրոնը գտնվում է Իրանի տարածքում, ահար քաղաքից 34 կիլոմետր դեպի արևմուտք։ Երկրաշարժի ուժգնությունը էպիկենտրոնային գոտում կազմել է 5-ից 6 բալ, երկրաշարժի հիպոկենտրոնը գտնվում է 10 կիլոմետր խորության վրա։ Ըստ նախնական տեղեկատվության երկրաշարժը զգացվել է Հայաստանի Հանրապետության տարածքում՝ Սյունիքի մարզի, Կապան, Մեղրի, Քաջարան քաղաքներում։ 2-ից 3 բալ ուժգնությամբ։ Ռաֆի Հովանեսյանը կայացրել է որոշում կդիմի սահմանադրական դատարան։ Սահմանադրական դատարանը Ռաֆի Հովանեսյանի դիմումը կքննի 10 օրվա ընթացքում։ Այս մասին հայտնել են սահմանադրական դատարանից վկայակոչելով սահմանադրական դատարանի մասին օրենքը։ Նշենք, որ մարտի 4-ին Ռաֆի Հովանեսյանի ներկայացուցիչները կդիմեն սահմանադրական դատարան։ Ռաֆի Հովանեսյանի շտաբից հայտնում են, թե իրենք կհանձնեն հայց, որով պահանջվում է վավերացնել և ամրագրել զույն թվականի փետրվարի 18-ին տեղի ունեցած նախագահական ընտրությունների ընթացքում հայ ժողովրդի կատարած ընտրության իրական արդյունքները և չեղյալ ճանաչել կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից փետրվարի 25-ին հրապարակած կեղծ թվերը։ Նույն օրը ժամը 18:00-ին Ռաֆի Հովանեսյանի շտաբի խոսնակը և իրավախորհրդատուները սահմանադրական դատարանի առջև կտան բաց մամլո ասուլիս։ Իսկ Հակրթության գիտության նախարար Արմեն Աշոտյանը ողջունում է Ռաֆի Հովանեսյանի որոշումը։ Հայաստանի Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանը Facebook-յան իր էջում ողջունել է սահմանադրական դատարան դիմելու Ռաֆի Հովանեսյանի որոշումը և ընդդիմության հետագա գործողությունների ճանապարհային քարտեզ առաջարկել։ Արմեն Աշոտյանը գրել է. Ռաֆի Հովանեսյանն այսօր դիմում է սահմանադրական դատարան, նման քայլը ողջունելի է, երկրում ընթացող քաղաքական գործընթացները Հայաստանի Հանրապետության սահմանադրության համահունչ իրականացնելու հրամայականից ելնելով։ Միաժամանակ ցանկանում եմ կողմերին առաջարկել յուրօրինակ ճանապարհային քարտեզ, մինչև սահմանադրական դատարանի վճռի հրապարակումը դադարեցնել բոլոր քաղաքական ակցիաները, քանզի քաղաքական հանրային միջոցառումները կընկալվեն որպես ճնշում սահմանադրական դատարանի վրա։ Երկու կողմերի քաղաքական գործիչներին առաջարկել հրապարակային գործնության մեջ շեշտել բացառապես հարցի իրավական կողմերը, զերծմնալով ավելորդ ռետորականությունից և քաղաքական մեկնաբանություններից։ Երրորդ, հայտարել, որ սահմանադրական դատարանի վճռը անկախ իր բովանդակությունից ընդունվում է կողմերի համար որպես վերջնական և իմպերատիվ վերդիկտ։ Հակառակ պարագայում գործընթացի հետագա սահմանադրականությունը դրվում է հարցականի տակ։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը որևէ մեկնաբանություն չունի Գագիկ Ծառուկյանի և ժառանգություն կուսակցության նախագահ Ռաֆի Հովանեսյանի հանդիպման վերաբերյալ։ Այս մասին հայտնել է ԲԿ խմբակցության ղեկավար Նեհրա Զորաբյանը։ Ժառանգություն կուսակցության առաջնորդ Ռաֆի Հովանեսյանի նախաձեռնությամբ այսօր Բարգավաճ Հայաստան կուսակցության կենտրոնական գրասենյակում հանդիպում է տեղի ունեցել ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի հետ։ Հանդիպման սկզբում փակ դռների ետևում տեղի է ունեցել առանձնազրույց, որից հետո պայմանավորվածություն է ձեռք բերվել հանդիպումը շարունակել արդեն ընդլայնված կազմով։ Ժառանգություն խմբակցությունից հանդիպմանը մասնակցել են խմբակցության ղեկավար Ռուբեն Հակոբյանը և կուսակցության մամուլի խոսնակ Հովսեփ Խուրշուդյանը, իսկ ԲՀԿ խորհրդարանական խմբակցությունը ներկայացրել են խմբակցության քարտուղար Նաիրա Զոհրաբյանը, պատգամավորներ Վահե Հովանեսյանն ու Վարդան Օսկանյանը։ Դրընփակ հանդիպումը շարունակվել է շուրջ 3 ժամ, որից հետո կողմերը ձեռնպահ են մնացել մանրամասներ հայտնել քննարկված թեմաների շուրջ։ Ես ողջունում եմ մեր համագործակցությունը։ Ես կարծում եմ, որ միասին բոլոր գործակցությունները՝ Բարգավաճը, Դաշնակցությունը, Շարանկությունը, ՀԱԳ-ը եւ անգամ Հանրապետականի որոշ մասնիկներ մեր քաղաքացիական հասարակությունը կարող է փրկել այս վիճակը և վերադարձնել Հայաստանի իշխանությունը ժողովրդին։ Շնորհակալություն ես հյուրընկալության համար, գնահատում եմ ձեր ներդրումը և նաև ձեր հավաքականի։ Մենք գիտենք, որ մեզնից բարձր կա մի շահ, որը հայրենիքի շահն է, և այդ շահի համար մենք միասին այսօր հանդիպել ենք։ Շնորհակալություն։ Պարոն Հովանեսյան, ուրեմն ամենակարևորը դուք գիտեք, որ մենք մեր տեսակետը, մեր հայտարարությունը արել ենք, կարող են իրար հետ հանդիպել, շփվել, քննարկել այն խնդիրները, որոնք ուտա երկրի ժողովրդին, մենք դրան կողմնակից ենք։ Ես իմ թիմակիցներին ասել եմ, մեկ անգամ ևս ուզում եմ ասել, որ մենք ոչ մի թշնամի կուսակցություններ չունենք։ Մենք բոլորի հետ պատրաստական ենք հանդիպելու, քննարկելու և լիարժեք որոնք ուտա երկրի ժողովրդին դա իրականություն դարձնելու։ Հունվարի 31-ին հրազենային վնասվածք ստացած նախագահի թեկնածու պարույր Հայրիկյանին կտեղափոխեն Գերմանիա կամ Իսրայել, նրա առողջական վիճակը վատ է։
Բարոյր Հայրիկյանի առողջական վիճակը դեպի վատն է գնում աճ անրակի շրջանում հասցված ռազենային վնասվածքի պատճառով։ Այն չի առողջանում, ավելին նրա աճ ձեռքը գրեթե ամբողջությամբ չի աշխատում։ Առաջին հրատվականի տեղեկությունների համաձայն առաջիկայում այիմ առաջնորդ Բարոյր Հայրիկյանի վերջնական վերականգնման համար կտեղափոխեն կամ Իսրայել կամ Գերմանիա։ Նշենք, որ նա այժմ գտնվում է Կարմիր խաչ բժշկական կենտրոնում, սակայն իր աջակիցներին հորդորում է այցելության չգնալ իրեն, քանի որ փորձում է վերականգնվել։ Շարունակում ենք թողարկումը։ Արվեստագետների համար առաջին կարևոր նախապայմանը բարենպաստ պայմաններն են, ինչից զուրկ են այսօր շատ արվեստագետներ։ Գեղանկարիչ Հայկ Բարսեղյանին Հրազդանում ճանաչում են գրեթե բոլորը։ Նկարիչն հայտնի է ոչ միայն իր բազմաժանր ստեղծագործություններով, գեղեցիկ և հետաքրքիր դիմանկարներով, այլև հարուստ կենսագրությամբ, որի մի մասն է եղել մանկավարժությունը։ Ու չնայած երկար տարիների գործնեությանը գեղանկարիչն հավատարիմ է մնացել նախնջած ստեղծագործական ժանրին, ստեղծագործել և ստեղծագործում է իր հարազատ իմպրեսիոնիզմ ոճում, ինչը տպավորապաշտությունն է։ Ուսանող ժամանակից իմպրեսիոնիզմը շատ հարազատ եղավ, որը իրոք լուսավոր նկարչություն է, որը եւ ժամանակակից է։ Այսօր գեղանկարիչ Հայկ Բարսեղյանի համար կարևոր խնդիրը ստեղծագործելու վայրն է, ինչից զուրկ է։ Բնականոն ծառայում է եւ որպես կացարան, եւ որպես արհեստանոց։ Նկարչի խոսքերով նախկինում իրեն հատկացված էր սենյակ, որտեղ պայմանները բարենպաստ էին։ Ինձ հատկացրել էին Բակլաչյան Ռուբիկի ժամանակ, երբ ինձ մեր քաղաքապետը վար։ Հետո այս քաղաքապետ Արամ Դանելյանը եթե եկավ քաղաքապետ իշխանության ժամանակ, ինձ դուրս հանեցին, որտես ես բերեցին, ասես իշխանություն մղջան, ասեց, որ դա ոչ թե ասեց, որ դա պետք է երեխաներ գան տեղ մնան, ես որ իմանայի երեխաների համար, որ երեխաները պետք է տեղ մանկապարտեզում մնան, այցելեն, այլ որ գորգագորզների դեն ինչ որ իրանց եկամուտի, ես ինչի՞ համար, որ գորգագորզները հիմա կարծեմ չեն աշխատում։ Մի խոսքով այս արվեստի մշակույթի գործը հանեց դեն լցեց, ես էլ դուրս եկած իրա տարածքից։ Հայկ Բարսեղյանը ցավով ներկայացրեց այն կտավները, որոնք անբարենպաստ պայմաններից խոնացել ու փչացել էին։ Վերջին նկարը տիրամոր բողոքն էր, որը խոնավ սենյակում նույնպես կխոնանա արժանանալով մյուս գործերի ճակատագրին։ Այլ նորություններ։ Մարտի 3-ին Միկրոշրջան թաղամասի 215 շենքի բնակիչը ինքնասպանության փորձ է կատարել։ Ժամը 18:44-ին Արտակարգ իրավիճակների նախարարություն տեղեկություն է ստացվել, որ Ռազդան քաղաքի միկրոթաղամասի թիվ 215 շենքի բնակիչը գտնվելով անսթափ վիճակում սպառնում է պատշգամբից ցած նետվել։ Դեպքի վայրը մեկնել մարզային փրկարարական վարչության փրկարջոկատը։ Պարզվել էր, որ քաղաքացին ցանկանում է նետվել 5 հարկանի շենքի 3-րդ հարկի պատշգամբից։ Ոստիկանների եւ փրկարարների համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում կանխվել է 1957 թվականի ծնված Սերժիկ Էդմոնցի ինքնասպանության փորձը։ Միջազգային լրահոսից։ Պակիստանում արյունոտ ահաբեկչություն է տեղի ունեցել։ Պակիստանի Կաչիում հերթական արյունոտ ահաբեկչությունն է կատարվել ուղղված շիաների դեմ։ Մարտի 3-ի երեկոյան երկու ականապատ մեքենա է պայթել քաղաքի բանուկ շիական թաղամասերից մեկում։ Պայթյունները տեղի են ունեցել առևտրի կենտրոնների և խանութների մերձակայքում։ Զոհվել է 52 մարդ, վիրավորվել 170-ը։ Զոհերի և վիրավորների թվում շատ են կանայք և երեխաները։ Երկու մեքենաների ինքնաշեն ռումբերի հզորությունը համարժեքով կազմել է 250 կիլոգրամ։ Կարաչիի ահաբեկչությունների կապակցությամբ մարտի 4-ին հայտարվել է ՍՔՕ օր։ Նաև ի նշան բողոքի Պակիստանի գործարար և ֆինանսական կենտրոնն այդ քաղաքում կդադարեցվի հասարակական տրանսպորտի և խանութների աշխատանքը, քանի որ վերջիններից արմիությունները գործադուլ են հայտարարել։ Անվտանգության նկատառումներից ելնելով Կարաչիում կփակվեն նաև բոլոր դպրոցներն ու ուսումնական այլ հաստատությունները։ Իսկ Հնդկաստանում դպրոցական ավտոբուսը բախվել է բեռնատարին։ Դպրոցական ավտոբուսի վթարի հետևանքով զոհվել է 11 երեխա, եւս 10-ը ստացել է մարմնական վնասվածքներ։ Վթարը տեղի ունեցել Հյուսեյն Փենջապ նահանգում, տեղական ժամանակով ժամը 8:00-ին մարտի 4-ին։ Իսկ Հաջալանդար քաղաքի Մայրուղու մոտ դպրոցական ավտոբուսը բախվել է բեռնատարին, արդեն իսկ 7 վիրավորներով։ Ավտոբուսի վարորդը նույնպես զոհվել է, թե որքան մարդ է գտնվել ավտոբուսում չի ճշտվում։ Ոստիկանությունը պարզում է վթարի հետագա պատճառները։ Հայտնի է Միս Ռուսաստան 2013-ի տիտղոսակիրը։ Շաբաթ երեկոյան Բարֆիխա Լուքսուս Վիլաժ դահլիճում տեղի ունեցել Միս Ռուսաստան 2013-ի եզրափակիչ փուլը։ Ռուսաստանի տարբեր շրջանների 50 գեղեցկուհիներ պայքարել են այս տիտղոսի համար։ Արդյունքում հաղթող է ճանաչվել 18-ամյա Էլմիրա Աբդրազակովան։ Նա ստացել է $1,000,000 արժողությամբ թագ, $100,000 դրամական պարգև նույնպես, ինչպես նաև ավտոմեքենա, հնարավորություն մասնակցելու Միս Տիեզերք և Միս Աշխարհ մրցույթներին։ Այսքան էր այսօրվա լրահոսը, ես ձեզ տալիս եմ 1 անգամ եւս հիշեցնելով մեր կայքեջի հասցեն 3w.razdantv.am, մեր լրահավաքերախոսահամարն է 0223 202 92 92, ցտեսություն։